Առանց ամուր Հայաստանի Հանրապետության մենք չենք կարող ընկել սյուրքը ուծացումից, ուրեմն մենք էլի չենք ունենալու հաղթանակը։ Մենք պիտի կարևորելով մեր յուրաքանչյուրի ամենիքները, փոքր քայլերի կարևորությունը, աջակցելով մկրտիչի պես արենանվեր մարդկանց, եթե այս մարդը իր 30 տարիների ընթացքում արված բոլոր հանգանակություններով, որ ամբողջությամբ Արցախին ահողված, այսօր ուշ եւ երանդա գտել, այս ցանը բարոյահոգեբանական պայմաններում մեզ բոլորիս մեկ հարկի տակ կան հավաքելու համար։ Կներեք, դուք դեռ շատ ճանապարհ պիտի անցնեք, որ կարողանաք մկրտիչի պես այս աշխատանք անել։ Ես ցույց չենք։ Ներս գնացեք, արեք հանգանակությունը, որովհետև Արցախահայության բարոյահոգեբանական վիճակը այսօր այն աստիճանի է, որ մենք չպիտի տրվենք այս հուզական եւ այս անախորժություններին ու հույզերին, եւ պիտի գնանք եւ պիտի կարողանանք այդ փողը հավաքել եւ օգնել։ Սրանք ժամանակավոր բաներ են։ Խնդրում եմ, հուզմունքների չտրվեք, հույզերի չտրվեք, որովհետև ի վերջո ես ուզում եմ հավատալ, որ այս անհամաձայնությունն էլ ասպտացավություն։ Ամենավտանգավոր բանը երևի անտարբերությունն է, որ կարող ես լինել։ Ուրախ եմ, որ անտարբեր մարդիկ այսօր չկան, հնարավորությունն եք հայտնել ձեր կարծիքը, հարգանքով հանդերձ շատ ափսոսում եմ, որ ձեզ մոտ պարզապես դիմացինի նկատմամբ, հայի նկատմամբ, մարդու տարած աշխատանքի նկատմամբ այդ փոքրիկ հարգանքը չկա։ Ցավում եմ, բայց հուշով եմ, դուք դեռ ունեք ժամանակ, որպեսզի կարողանաք սթափվեք եւ հասկանաք ինչ է նշանակում պետություն եւ պետականություն։ Այսօր սա հարված է ոչ միայն Արցախահայությանը, այլ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը պահող մեր որդին է։ Մենք դրա Հասարցականանք մենք կոր բայց հանրապես սխալ է ասի Արցախահայության հանրապետություն գնենք կոր մեր որովհետև այսօր բոլորը սրտական մարդիկ են, դուք ես այստեղ հավաքված մարդիկ են, որևէ մեկը, որևէ մեկի հայրենասիրությունը խնդրում եմ կասկածի տակ չդնել։ Հետևաբար, երբ որ ինչ որ կեցված եք ունենում, ես դες նորից եմ ասում, ես շատ ողջունում եմ ձեր կապացությունը եւ Արցախի եւ Հայաստանի նկատմամբ, բայց միաժամանակ լինելով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը, ձեզ յուրաքանչյուրի ոչ եմ անում, դարձեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, համալրեք մեր բանակը, օգնեք մեզ այս դժվարին պայմաններում մեր երկիրը ոտքի կանգնեցնել։ Շատ ավելի հեշտ է այստեղ կանգնել, ցույց անել, քան ունենալ սահմանին կանգնած տղա։ Եմ խնդրում, որ իմ անձով պայմանավորված այսօրվա միջոցառումը այս ընթացքը ստացա, իսկապես խորապես ներողություն եմ ասում, բայց վստահեցնում եմ ձեզ, որ շատ ավելի բաց կլինի, եթե դուք այսօր չաջակցեք Մկրտիչին եւ չմասնակցեք այսօրվա հանգանակությանը։ Խնդրում եմ, առատաձեռն եղեք, օգնեք, որովհետեւ մեր յուրաքանչյուր օգնություն հավատացեք տեղում կյանքեր ապրկելու եւ մարդկանց ստանալ վիճակից։ Արցախահայությունը այսօր մեր կարիքը ունի, մենք պիտի ոտքի կաննենք, որպեսզի կարողանանք նրանց ոտքի կաննացնել։ Շնորհակալ եմ բոլորիդ, ուրախ եմ ձեզ բոլորին տեսնել, որպեսզի կարողանանք ձեր կաննել նեղ անձնական շահերի ու առաջնորդեք միայն սիրո եւ հանուն շնորհակալություն։ Sí, sí, está.